Սիրելի երևանցիներ, մենք բախվել ենք հերթական սկանդալին, ազատության պողոտայում տրվել է շինթույլտվություն, շինթույլտվությունը թարմացվել է, կա նոր սեփականատեր, նոր ձեռքբերող, այս հատվածում շենք են ուզում կառուցել հարևան շենքերի բնակիչները, բողոք են բարձրաձայնել, այս էպոպեան երկար է ձգվում, քաղաքային իշխանությունները նոր-նոր իբրև թե ուզում են քաղաքի գլխավոր հատակագից բերեն, բայց ակնհայտ է, որ մինչ գլխավոր հատակագծի հաստատումը կարծես թե այսպես տենդ է եղել ամեն կերպ, ամեն հնարավոր վայրում տալ շինթույլտվություններ հողի վաճառքը իրականացնել, սեփականատերներ նոր է ձեռքբերել և քաղաքային իշխանությունների ապիկարության պատճառով հերթական անգամ կառուցապատող բնակիչ շահերի բախում կա, այստեղ ես հիմա ցույց կտամ բնակելի շենքերի հատվածում, խնդրեմ, տարածքը սահմանազատում են, տարածքում է բնակիչներ, ոստիկանություն, Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամներ, նաև բախում է եղել բնակիչների և իրավապահների միջև, բնակիչներից ոմանց բերման է ենթարկել, այնուհետ ազատ են արձակել, քիչ առաջ եկավ կառուցապատողի ներկայացուցիչը ու բերեց ընդամենը իր հետ շինթույլտվությունը, այնինչ բնակիչները նախագիծն էին ուզում տեսնել, որպեսզի կամ իրենց կասկածները փարատվի կամ հաստատվի, որ քաղաքաշինական նորմերը առանց պահպանելու են շինթույլտվություն տվել սկզբում 20 թվականին, հետո 23 թվականին թարմացվել է շինթույլտվությունը, վիճակը շատ լարված է, Մայր Հայաստան խմբակցության ավականին գրեթե ողջ կազմով այս պահին գտնվում է այստեղ, և կառուցապատողի ներկայացուցիչի պարզաբանումները բավարար չէին, և բնակիչները շարունակում են իրենց բողոքի ձայնը բարձրացնել, մեծով փոքրով բակում են, նախկին կացայատան, ահա այս տարածքի մասին է խոսքը, շենքերից այս հեռավորության վրա, ակնհայտ է, որ քաղաքային իշխանությունների պատճառով կառուցապատող բնակիչներ հակամարտություն է առաջացել շահերի բախում, և խնդիրը շատ նյարդերու ջանքեր է պահանջելու, և հիմա տարածքում ակնհայտորեն խնդրահարույց իրավիճակ է, Այր Հայաստանը շարունակում է տեղում աշխատել, լրացուցիչ ինֆորմացիայի դեպքում, որից դուրս կգանք կապի, այս պահին այսքան։